Հենց հնարավորության եղել, հենց գյուղում բացվել է խումբ կարատեի։ Առաջիններից եմ եղել, որ գնացել եմ, նո այդ 14 տարեկան հասակում էի արդեն, երբ որ բացվեց։ Մինչ այդ հնարավորության պատճառով զբաղվել եմ տունը։ Սպորտի դեպի սեր միշտ եղել է։ Եվ զուգահեռ զբաղվել եմ կամեկ կիկբոքսինգ մարզաձևերով, բայց մի քանի տարի զբաղվելուց հետո տեղափոխվել եմ Երևան, ընտրել եմ մենակ Կյոկուշին կարատեն, ու առաջովանից զբաղվել եմ Հայաստանի Շին Կյոկուշին կարատեի ֆեդերացիան։ Սպորտի կարևորությունը իմ կյանքում շատ մեծ է, շատ մեծ դեր ունի իմ կյանքում, որովհետև սպորտը կոփելային ֆիզիկական է, նախ դաստիարակել է կամքը, տվել է սեփական չարչարանքի արդյունքը տեսնել, զգալ, ու հնարավորություն է տվել շատ հետաքրքիր մարդկանց հետ ծանոթանալ, որոնցից շատերը իմ մտերիմներն են, կյանքում շատ է պետք եղել ու համոզված եմ միշտ պետք է գալու։ Հաղթանակները շատ են, բոլորը չեմ կարող թվարկել, բայց առանձնացնեմ մի քանի հատ։ Եվրոպայի առաջնության մրցանակակիրը, Կովկասի առաջնության մրցանակակիրը եւ երեւի ամենամեծ հաղթանակներից Միջին Ասիայի առաջնության, միջազգային առաջնության ոսկե մեդալակիրը։ Մրցվել եմ տարբեր պետություններում, Ճապոնիայում, Իրանում, Եվրոպայից Բուլղարիա, Լիտվա, Լեհաստան 3 անգամ, Հայաստան, Վրաստան, Թուրքիան։ Հաղթելուց ստացել եմ մեդալ, գավաթ, դիպլոմ, իսկ ֆեդերացիայի կողմից պարգևատրվել եմ դրամական պարգևներով։ Ու աշխատում եմ հիմա, վաստակում եմ կարատեով, որ ավելի շատ լայնանա սահմանները։